Վաշխառությունը որպես փողերի լվացման միջոց։ Վաշխառունները կամ ինչպես ժողովուրդն է ասում տոկոսչիները, դարձել են պատուհաս հազարավոր քաղաքացիների համար, ունեզրկելով եւ ստրկացնելով վերջիններից։ Վաշխառունները հիմնականում նախկին եւ ներկա բարձրաստիճան պաշտոնյաներ են, որոնք կոռուպցիայի արդյունքում ժողովրդից թալանած փողը տոկոսով տալիս են ժողովրդին։ Վաշխառությունը կոռուպցիայի այլասերված դրսևորում է։ Վաշխառությունը փողերի լվացման ամենաարդյունավետ միջոցն է։ Վաշխառությունը մարդու շահագործման եւ ստրկացման միջոց է։ Վաշխառությունը հասարակության բևեռացման պատճառ է։ Վաշխառությունը քրեորեն պատժելի եւ քրեացին երևույթ է։ Վաշխառունները գտնվում են պետական հովանավորչության ներքո։ Վաշխառությունը ստվերային տնտեսության շարժիչ ուժն է։ Հաճախ վաշխառունները դրդում են մարդկանց ինքնասպանության։ Վաշխառությունը Հայաստանը վերածել է անշարժ գույքի գերեզմանին։ Վաշխառունները գործում են հանցախմբերով։ Հայաստանում վերջին 5 տարիների ընթացքում վաշխառուներին չեն դատել, նրանք անպատժելի են, չնայած որ խալխլում են պետականության հիմքերը։ Հայաստանի քաղաքացիները ուղղորդվում են վաշխառուներին Հայաստանում անկատար դրամավարկային քաղաքականության պատճառով։ Կոչ են անում Հայաստանի քաղաքացիներին տեր կանգնել իրենց իրավունքներին, սեփականության իրավունքին, չտրվել վաշխառուների հորդորներին, մասնավորապես գումար ստանալուց կնքել փոխառության պայմանագիր եւ անշարժ գույքի գրավի պայմանագիր, ոչ մի պարագայում չկնքել շինծու արգովաճարքի պայմանագրեր, վաշխառուին տոկոսներ վճարելու դեպքում պահանջել ստացական